Խորհրդարանում 3 տեղ ունեցած իսկական ապօրինություն էր։ Ոչ ոք իրավունք չունի պատգամավորին հեռացնել ազգային ժողովի դահլիճից։ Դա աննկարագրելի խայտառակություն էր։ Արմլուրի հետ զրույցում նման տեսակետ է հայտնել ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Աբովյանը, անդրադառնալով 3 խորհրդարանում տեղ ունեցած միջադեպին, երբ ազգային ժողովի նախագահի անմիջական ցուցումով աշխատակիցները ամբիոնից քաշքշելով ու բռնի ուժով հեռացրին ընդդիմադիր պատգամավորներին։ Ինչ որակավորում էլ տամ, անվանեմ դա օրենքի խախտում, անվանեմ դա խուժանություն, անվանեմ դա, չգիտեմ, ինչ էպիտետ ուզում եք գտեք, ինքը չի արտացոլում ուղակի իրավիճակի հիմարությունը, նույնիսկ այսպես կարելի է, հա, իրավիճակի հիմարությունը, ինչի համար, որովհետև այստեղ ակնհայտորեն գործ ունենք ուղակի բեսպրեձելի հետ կապ չունի, դա ընդդիմադիր պատգամավորա, թե իշխանամետ, հա, ընդհանրապես կապ չունի, առանձնակի եմ շեշտում, ինչ է երեք պատարվել, եվ առատրեք երեք չենչեց, ոչ բարով ազգային ժողովը ընտրվեց, փաստացի ազգային ժողովը դարձավ մի մարմին, հա, որը ընդհանրապես չի համապատասխանում ոչ մի պարագայում ինչ գործառույթին, և Երևանը հիմնարկա էլի, ինչ մի հիմնարկա, այդ հիմնարկի, չգիտեմ, մարդիկ իմ տպավորությունը, ոնց որ ազգային ժողովի ղեկավարությունը կարծում է, որ պատգամավորները իրենց աշխատողներն են, չգիտեմ ինչ, հասկանում եմ։ Պարոն Աբովյան, ընդ որում էստեղ ակնհայտ է, որ օրենքի կոպիտ խախտում կա, քանի որ աշխատակիցի իրավունք չունի պատգամավորին հեռացնել դահլիճից, այնել ընդմիջման ժամանակ։ Ոչ ազգային ժողովի նախագահն ունի այդ իրավունքը, ոչ ոք չունի այդ իրավունքը, նույն հաջողությամբ կարող են հրահանգել ծեծել, օրինակ, ինչ տարբերություն, հասկանում եք, ինքը այնքան առհասարակ այնիշ կատարվեց ազգային ժողովում, այնիշ կատարվում է ազգային ժողովում, դա շատ հստակ ցույց է տալիս երկրում տիրող իրավիճակի ամբողջ աբսուրդը, ամբողջ կազմականդումը, ամբողջ ուղղակի այդ խորքային խնդիր չի դա նույնիսկ, դա խորքային պտախտ է, որին ենթարկվել է Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը։ Պարոն Աբովյան, ընդ որում էստեղ մի հետաքրքիր փաստ էլ, որը երեք էր, հա, լրատվամիջոցներում շատ էր շրջանառվում, որ երբ որ այս իշխանությունները ընդդիմություն, նույն Լենա Նազարյան ու Արարատ Միրզոյանը ազգային ժողովի ամբյունի դիմաց գունավոր ծուխ էին վառում ու նրանց ոչ մեկ չէր խոչընդոտում իրենց ակցիան իրականացնել։ Ախր եկեք, գիտեք սենց ձեզացան։ Իսկ հիմա ստացվում է պատգամավորներին քաղաքական ակցիա անել չի կարելի։ Այո, չէ, սա միտումնավոր գործողություններ են, որ պարլամենտարիզմի և ժողովրդավարության ինստիտուտը, որը համաձայն հենց իշխանության հայտարարության, հա, իրաց բրենդն է, կրկին անգամ այնքան բարկաբեկեմ, որ ինչ էլ դառնա անիմաստ շինտու ինչ-որ մի կառույց, որը սպասարկելու է իշխանության շահերև հետաքրքրությունները։ Սա աննկարագրելի ուղղակի խայտառակություն է, բայց այդ խայտառակությունը երեք չի սկսել, այդ խայտառակությունը սկսել է այս ազգային ժողովի ընտրվելու հաջորդ օրը, և այստեղ բնավ էլի եմ ասում, ոչ մի պարագայում ես չեմ տարանջատում, հա, ընդդիմադիր կամ իշխանամետ, իմ համար այս պարագայում կապ չունի, ինստիտուտը երկրի կառավարման ուղղակի ոչնչացնում են, ալգիշտ ոչնչացրել են, ոնց որ իրաց դուքյանը լինի ես երկիր արա։ Կարևոր է հասկանալ նույն քաղաքացիների, որ եթե ազգային ժողովի պատգամավորների հանդեպ էլի եմ ասում, կապ չունի իշխանամետ, թե ընդդիմադիր, այս կերպ են վարվում, ապա հարտարակ քաղաքացի ենթագիտակցորեն հասկանում է, որ ինքը ոչ մի բանով պաշտպանված չի, ոչ մի բանով ընդհանրապես։